Ծրագրել էին վերման ենթարկել։ Չէ, ինձ շալակեցին տարան ուստիկանները, լավ էլ տեսում էին թե էշիպես Նիկոլիշները։ Հաբայակ է վերման էին ենթարկել, սրանք արդեն իրանց սրբությունները կորցրել են։ Այս կարմիր բերետները կոնկրետ Նիկոլի անձնական օգտագործման իրերն են, իրերով դիմեմ իրանց, որտեվ հայ մարդը նման արարք չեր անի, որպեսզի ծնողներին իրանց երեխեքի տնից բերման ենթարկել, տականքավարի ու բաժիններ, ու զարմանում եմ այդ կարմիր բերետներ ու այդ ոստիկանները տականքի պես, եթե այսօր կգնան իրանց տները ու իրանց մերերը ու իրանց կանայք ու իրանց աղջիկները, որ իրանց չեն թքի իրանց երեսին, ասեն այ վիժվածներ, իրանց մերերը իրանց երեխեքին կասեն, պետք է կարծում եմ, որ այդ ոստիկանների ծնողները, այդ կարմիր բերետների, այդ շնների, ԱԱԾ-ի այդ տականքները, որ հավաքվել էին ստեղ, ասելու են, որ այ վիժվածքներ, ձեզի ոնց որ մեր չի բերե, արա դուք ես ինչ, որդ եք որ ուստ մայրերին, արա հլը լավ, հայրերիս տարել եք, ջանդամ թե չեք տարել, բա մայրերին այդ տականքներ, ծառայում եք Նիկոլին, հա ընտանիքներով պարկել եք Նիկոլի տակը, այդ դուր չեր։ Փաշինյանը հերվից հետևում էր այդ գործողություններին և հաջողվեց իրեն մոտենալ։ Փաշինյանը ոչ թե մենակ Փաշինյանը, այլ իրա ոհմակով հպարտանում էին, իրանք գալիս են ստեղ ու հպարտանում են, որ ինչքան մարդ են սպանել, այս ազգը երբ պետի հասկան այս տականքները, այս ժողովուրդը, որ տականք վիճակի մեջ են, մտել են իրանց տները, համբերեք, իսկ ես ոստիկաններին կասեմ, Նիկոլը խապեց իրանց բերեց ստեղ այդ բերետներին ու ԱԱԾ-ին, ու թուրքերը մտան իրանց տները, այն իրաց ասած դիվերսանտները մտան իրանց տները, հիմա վազեք ձեր տները, ձեր կնանիկին ու երեխեքին նայեք, հո կարող է վիզները կդրած լինեն, բռնաբարած լինեն թուրքերը, վազեք նայեք այդ տականքներ, ոչ թե մեզի բերման ենթարկեք մեր երեխեքի տնից, այ վիժվածքներ, սրբապիղծեր, դուք, ես արդեն անկեղծ մտածում եմ, կարող է տղայիս վերցնեմ Արտաշիրիմ ու անեմ ու ես երկրից գնամ, քանի որ ես երկիրը թուրքերում է, թուրքերով լցված այս երկիրը, ես այդքան բան եմ ասում։ Ոստիկանությունը որևէ պահանջ ներգրավել էր մինչև գործողությունը սկսելը։ Ոստիկանությունները Նիկոլի անձնական օգտագործման տարապեկն են, ի՞նչ պահանջ, բերման են ենթարկել բաժին, ասում են ինչի համար եք բերել, ասում են ոստիկանների պահանջին չի ենթարկվելու, այդ տականքներ դուք ի՞նչ եք պահանջը, պահանջին չի ենթարկվել, խի ոստիկան մտել էի կենգա ծոցը տունետ, որ պահանջիդ չեմ ենթարկվել, տանում ես բաժին, այդ տականքներ, ձեր տներն էինք մտել, եկել էինք ձեր տունը, ձեր կնիկ երեխեք հետ նստած էինք տարակ բաժին, արա մեր երեխեքի տունն էինք, այդ տականքներ, սրբություն ունեցեք, այ սրբապիղծեր, այ թուրքեր, այդ փողը, որ պրեմիա եք ստանում, տանում ուտում եք, տանեք ձեր տունը, ձեր բալեկին դագաղի փող անեք։